Եթերում եկեք հասկանանք չէ բարևձեզ։ Մենք Այլիտա Չիրինգարյանն ու Անի Զաքարյանը քննարկում ենք կարևոր սոցիալական հարցերը։ Հրազդանում շան նկատմամբ դաժան վերաբերմունքը օրեր առաջ բուրըն քննարկումների առիթ դարձավ։ Կենթանասերները դատապարտեցին արարքը, բայց որոշ քաղաքացիներ էլ ուշադրություն հրավիրեցին կատաղած շների վրա հիշեցնելով մարդկանց ու երեխաների վրա բազմաթիվ հարձակումները թափառող կենդանիների կողմից։ Թվում էր, որ 2019 թվականին կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը քրեականացնող օրինագծի ընդունումից հետո համանման դեպքեր այլևս չեն լինի և դաժանությունը ի վերջո կդադարի։ Բայց վերջին երկու տարում համացանցում ականատես ենք լինում շների նկատմամբ դաժան վերաբերմունքի մասին պատմող բազմաթիվ տեսահոլովակների։ Ի վերջո, եկեք հասկանանք, օրենքը գործում է, թե մնում է թղթի վրա։ Կենդանասիրությունը վերածվում է մարդատիացության կամ հակառակը, մարդասիրությունը վերածվում է կենդանատիացության։ Քաղաքացին հաճածող շանը որակավորում է որպես ագրեսիվ շուն։ Ագրեսիվ շունն այն չէ, որ օրինակ պարզապես փողոցով անցնող անցորդի վրա է հարձակվում։ Մինչ այս պահը դեռ չունենք որևէ պատժված դեպք։ Ծնողն էլ հակադարձ գործողություն կատարել եւ խփել այդ շանը։ Հիմա ծնողին պետք է դատեին։ Ստացվեց, որ խնդիրը հասարակության մեջ է, ով վախեցնում է քաղաքացիներին, ասելով շներից հեռու է պետք նա։ Քանի կա մարդ արարածը, քանի կա շունը, բայց չպիտի լինի անպատժելիության մտնողը, այսինքն մարդ չպիտի ասի, դե գիտեք ինչ ես ինքնապաշտպանվում եմ։ Մի կողմում կենդանինա, որ իր վարկածը չի կարող պատմել, մյուս կողմում մարդնա, որ կարող է պատմել ցանկացած վարկած։ Մեր լրագրող Տաթևիկ Ազիզբեկյանը շրջել է փողոցներում թափառող շների վարկը ֆիքսելու եւ ոլորտի մասին զրուցելու համար։ Դիտենք ռեպորտաժը։ Կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը քրեականացվել է, բայց ոլորտի մասնագետներն ասում են, որ միայն փաստաթղթի տեսքով։ Դաժան վերաբերմունքի համար քաղաքացիներ չեն պատժվել։ Կենդանապաշտպան Նարե Արամյանը նման դեպք չի հիշում։ Այսօր մենք չունենք որևէ անգամ դեպք, երբ մենք կարող ենք տեսնել, որ դաժան վերաբերմունքի համար գետ որևէ անձի կամ պատասխանատվության են ենթարկել կամ ուղղակի կարողանում են կատարել աշխատանքներ այս ուղությամբ։ Նպատակը այն չէ, որ պետք է բոլորը ուղղակի լինեն բանտարկված այդ գործողությունների համար։ Նպատակն այն է, որ նախ եւ առաջ պետք է կանխարգելվեն նման գործողությունները։ Նարե Արամյանը կարծում է, որ մասնագիտացված մարմնի ստեղծումը կօգնի, որպեսզի օրենքը լիարժեք գործի։ Այս ոլորտում չկան անգամ այնպիսի տարական վերլուծություններ, որպեսզի մենք հասկանանք, որն է պատճառը, որ որևէ տեղաշարժ չկա ընդհանրապես։ Եթե չլինի առանձին մեկ պատկան մարմին, դա կլինի անգամ հանձնախմբային ձևաչափ, թե կլինի իսկապես առանձին օրինակ տեսչական մարմին, կամ կլինի որևէ տեսչական մարմնի կամ որևէ գերատեսչության առանձին պատասխանատվությունը, միանշանակ արդեն նա ոչ միայն լիազորված կլինի այդ մարմին, այլ պարտավոր կլինի խնդիրներին լուծում տալ։ Հայաստանի Հանրապետությունը չի ստորագրել նաև կենդանիներին վերաբերող միջազգային որևէ կոնվենցիա։ Հենց Եվրոպական կոնվենցիան ընտանիքի կենդանիների պաշտպանության միանշանակ պահպանակում է այնպիսի դրույթներ, որոնք անմիջապես վերաբերում են հենց թափառող կենդանիներին, եւ դա բավարար մեկ քայլն է, որպեսզի մենք կարողանանք մեր օրենսդրականը ազգայինը մշակել։ Կենդանիների պաշտպանությունը շատերի համար ընդունելի դարձնելու համար աշխատանքներ պետք է տարվեն կրթական եւ տեղեկատվական ոլորտներում։ Կենդանապաշտպանի կարծիքով բացն ակնհայտ է։ Մեր տաղավարում այսօր Դինգո թիմ հասարակական կազմակերպության ղեկավար Օվսաննա Հովսեփյանն է, բարև ձեզ։ 2019 թվականին, ինչպես արդեն նշեցինք, ազգային ժողովը քրեականացրեց կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքը։ Հիմա նախատեսված է տուգանք նվազագույն աշխատավարձի 300-ապատիկի չափով եւ կալանավորում 1-ից 3 ամիս եւ նաեւ ազատազրկում 1-ից 3 տարի։ Բայց հրազդանի դեպքից հետո շատերն են խոսում այն մասին, որ օրենքն այնուամենայնիվ մնում է թղթի վրա։ Այս պարագայում ինչպես վարվել, օրենքը գործում է ի վերջո, թե այնուամենայնիվ մնում թղթի վրա։ Այս պայի դրությամբ օրենքը կարող եմ ասել, որ դեռ թղթի վրա է, քանի որ մենք բազմաթիվ հաղորդումներ ենք տվել, բոլոր մեզ հասած դաժանության դեպքերով մենք դիմում ենք ոստիկանություն, և մինչ այս պահը դեռ չունենք որևէ պատժված դեպք, քանի որ օրենքը նաև ունի բազմաթիվ իր մեջ, այսպես ասած, տարածի հա սխալներ, օրինակ ես ասում եմ այն դեպքերը, որոնց մենք հանդիպել ենք, օրենքի մեջ գրված է, որ արգելվում են շնամարտերը, մենք դեպք ունեցանք, որ մի շնամարտեր եւ ասում են օրենքի մեջ գրված է շնամարտեր, եւ ասում էր դատավորը, կամ այնտեղ որ ասում է շների շնամարտ իրականացնել եւ կազմակերպել եւ իրականացնել, այսինքն եթե կազմակերպելը չես կարող ապացուցել, այնտեղ եւ շախկապով դա կպնում է ուղիղ, այսինքն բռնում են ամեն տարից եւ ամեն բառից։
Իսկ այստեղ մտածում եք, որ բաց թողումը օրենքի մեջ է, այսինքն ոչ միայն, ոչ միայն, նաև համապատասխան մարմինների անլուրջ վերաբերմունքը այս հարցին, քանի որ շների պատճառով չեն պատկերացնում, ինչ որ մեկը կարող է շանը կրվեցնելու համար օրինակ 1-ից 3 տարի ազատազրկվել, եւ ոնց որ փորձում են ամեն կերպ ամեն տարից կախվել, որպեսզի նման բան չլինի։ Ես դեռ չեմ հանդիպել այնպիսի ոստիկան կամ դատավոր իմ պրակտիկայում, որը շահագրգռված լինի, որպեսզի հարցը ստանա այլ ընթացք, քան արագ փակելը։ Բայց մյուս կողմից էլ մենք ունենք քաղաքացիներ, որոնք որ ասում են, կա խնդիր, որը լուծված չի, պարոն Աղաբեկյան։ Իհարկե կենթանիների հանդեպ դաժան վերաբերմունքը ընդունելի չէ, բայց իսկապես քանի դեռ ունենք Թափառող կենթանիների չլուծված հարց, քաղաքացիները ասում են, մենք որևէ բան պետք է անենք ինքնապաշտպանության համար։ Ձեր կարծիքով այստեղ լուծումը ո՞րն է, ոչինչ չանել, երբ օրինակ ագրեսիվ կենթանին հարցակվում է քո վրա։ Ախա առաջ հերթին ես չգիտեմ ինչ նկատի ունեք, ասելով ունենք չլուծված հարց Թափառող կենթանիների։ Մեր հիմնարկը Թափառող կենթանիների քանակը բավականին շատ է, եւ սա չարձանագրել մենք չենք կարող, ասեմ ավելին, Երևանում կան նաեւ ինչ որ կոնկրետ տարածքներ, որտեղ դեռևս շարունակում են ոհմակներով պատտվել կենթանիները, քաղաքացիները ահազանգում են, ասում են երեկոյան ուր ժամերին վախենում են ինչ որ տեղերով անցնել, եւ այլն եւ այլն։ Ես հիմա անցեցնում եմ այն, ինչ որ ամեն օր մենք տեսնում ենք, երկար ժամանակ չի եղել ստերճացման ծրագիր, ստերճացման ծրագիրը հիմա 2 տարի է, 6000 շուն է ստերճացվել։ Այդ պատուգները մենք կստանանք, ասենք 3-5 տարի հետո։ Այ շատ կարևոր բան եք ասում։ Ինչ անել հիմա, հենց դրա համար էլ հարցն եմ տալիս։ Ինչ անել այս բանը։ Ձեր ասած ահազանգերից բնականը մենք ավելի շատ ենք տեղյակ, ավելի շատ մեզ են գալիս ահազանգերը, քաղաքացին որպես կանոն հաճածող շանը որակավորում է որպես ագրեսիվ շուն։ Շունը ագրեսիվ է թե ոչ, դրա համար մասնագետներ են աշխատում, քաղաքացին, ես, դուք չեն կարող ասել շունը ագրեսիա է ցուցաբերում թե ոչ։ Տվյալը ահազանգի հետքերով գնալուց հետո շանը հնարավորության դեպքում տեղափոխում ենք մեզ մոտ, եւ մի քանի օր համապատասխան մասնագետները ուսումնասիրում են վարկը, նոր հետևություն անում։ Եթե շունը ագրեսիա է ցուցաբերում, կառավարության սահմանված ցանկով ըստ կենտանաբուժության մասին օրենքի մենք պարտավոր ենք տվյալ շներին էստանազիայի ենթարկել։ Լավ, դե դուք մեզ կբացատրեք, ինչ է նշանակում ագրեսիվ շուն, եթե ասում եք, որ քաղաքացիական ագրեսիվ շունն այն չէ, որ օրինակ պարզապես փողոցով անցնող անցորդի վրա է հարձակվում առանց որևէ պատճառի։ Ոչ, ոչ, որովհետև ասեմ ձեզ, եթե օրինակ ինձ վրա վերաբերեմ, եթե ես մի անգամ հարվածել եմ մի շանը, այդ շունը իմ կոմպլեկցիայի ցանկացած մարդու տեսնելուց արդեն վախ է ապրում։ Շունը կարող է պաշտպանվելով հարձակվել նման մարդու վրա։ Ունենք դեպքեր, դեպքերի ճնշող մեծամասնության դեպքում շներին հրահրում են քաղաքացիները։ Իհարկե լինում են եւ այնպիսի դեպքեր, որը հիմա ցույց եք տալիս ու վստահ եմ խոսեք այդ թեմայով, բայց ճնշող մեծամասնության դեպքում քաղաքացիներն են հրահրում, մեկ, երկրորդը, երբ որ ասում ես ինչ ես խփում շան, ասում դե շուն է էլի, պարկած էր։ Երեխային եթե տեսնում են, որ շունը մոտ է գնում երեխային, կամ երեխան ուզում է շանը մոտ գնալ, չգիտեմ ինչ վախ են ապրում ծնողները։ Երկու տեսակ հա, դոմինանտ ագրեսիվ եւ վախի ագրեսիվ։ Բացատրեք մանրամասն։ Բացատրեմ, դոմինանտ ագրեսիվ շունը, երբ որ ասենք տարածքը Իրանով անում, հա, տերիտորիան Իրանով անում, ասեք ասնող դառնողին որպես ճշտամի են գալիս, այո, ինքը հսկում է։ Իսկ շները, որը վախի ագրեսիա, այդ շները, եթե դու գնաս մոտիկ, փորձես ինչ որ բռնես կամ ինչ որ մի բան անես, շունը կմոտ չի գա, այս շունը կարա հարցակվի, ինքնապաշտպանություն անի։ Այնուամենայնիվ ինքնապաշտպանության մասին խոսելով, հա, շատ հաճախ նաև սա քաղաքացիների համար արդարացում է լինում, հա։ Ես չեմ խոսում այն քաղաքացիների մասին, ովքեր իրականում խնդիր ունեն կենթանիների հետ եւ ցանկացած երևույթ, ցանկացած իրենց վարքայլը ցույց են տալիս որպես ինքնապաշտպանություն, նկարագրում են, որ այդ կենթանին ագրեսիվ է։ Ես խոսում եմ այն երևույթների մասին, երբ որ իրականում քաղաքացին վտանգի առջև է։ Տեսեք, մեր մյուս բանախոսը շատ ճիշտ ասեց, այդ դոմինանտ շները իրականում եւ տարածքը ընդգծած այդ շները իրականում շատ ու շատ թաղամասերում կան, եւ թե ինչու իրենք
ագրեսիվ են կամ ագրեսիվ չեն, ես չեմ կարող բացատրել, ես մասնագետ չեմ, բայց թե ինչու են իրենք շարունակում այդտեղ իրենց ագրեսիան դրսևորել եւ քաղաքացիների նկատմամբ վախ սերմանել, դա անհասկանալի եւ այստեղ թերևս պատկան մարմինների բացը կա, որովհետեւ այն տեսանյութը, որը ըստ երևույթին դուք ցույց կտաք, որի ականատեսը ես եղել եմ, որը իմ շենքում, շենքի բակում է եղել, երեխան ոչ մոտենում է, ոչ հարվածում է այդ շանը, երեխան իր համար քայլելով հանգիստ գնում է պարապմունքի, եւ շունը առաջինը հարձակվում է եւ ամբողջ ոհմակն է հարձակվում։ Այստեղ մենք եթե հոգեբանական ինչ-որ վերլուծություն անենք, այսինքն այստեղ գործ ունենք տարածքի դոմինանտ շան հետ, որը երբ հարձակվում է, կարող է եւ մյուս շները ագրեսիվ չեն, ես չեմ կարող ենթադրել, բայց այս մեկը հաստատ ագրեսիվ է։ Եվ խնդիրը ինչու՞ է։ Կներեք, ես ավարտեմ, եւ խնդիրն այստեղ ինչու՞ է։ Հիմա ինքնապաշտպանությունը ես ոչ թե արտարացնում, հիմա ես ասում եմ, եթե այդ երեխային չհասցնեին շենքի բնակիչները փրկել, որովհետև այս առումով իրական փրկել, որովհետև 6 շունը փոքրիկ 6 տարեկան երեխայի վրա հարձակվելու հաստատ մի վնաս տալու էին։ Եթե չհասցնեին բնակիչներն արագ արձագանքել եւ փրկել, այս երեխայի մոտ ֆիզիկական տրավմաներ էլ կառաջան։ Ես չգիտեմ իր մոտ հոգեբանական ինչ տրավմաներ են հիմա առաջացել՝ վախ, դուրս չգալու վախ, շնից վախ, այսուհետև։ Եթե չհասցնեին փրկեին եւ իր ծնողը ինչ որ մի դիրքորոշում իրական, ենթադրենք ծնողն էլ հակադարձ գործողություն կատարել եւ խփել այդ շանը, հիմա ծնողին պետք է դատեին, քրեական հոտվածով պետք է դատեին, այստեղ խնդիրը, այստեղ խնդիրը նաեւ համաձայնեմ պարոն Աղապետյան, դրա համար այդ դեպքերում ես մեկ վարկյան պարոն Աղապետյան, մեկ վարկյան հիմա ձեզ խոսք, ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, այս դեպքը եթե ինչի դավաճանում իմ հիշողությունը Ֆուչիկի 19 շենքի բակում է, Ֆուչիկի 29 29։ Լավ, սա էական չի եական, 19-29 կոնկրետ։ Այդտեղ մենք տեսնենք, որ այն մի շունը, որը առաջինը հարձակվում է, նրան հետևում են մյուսները։ Մյուս երկուսը հետո ընդամենը մոտենում են, նրանք չեն մասնակցում, կարելի ասել, երեխայի այդ վախեցնելու պրոցեսին, հա։ Մենք բոլորը 4-ին տարել ենք մեզ մոտ։ Այդ առաջինը գնացող շունը, որը երևում է, այս շունը էվտանազիա է ենթարկվել։ Ինքը դրսևորում էր ակնհայտ ագրեսիա։ Մյուսներին այն երկուսին ոչ մի բան չի արվել, մյուսներից երկուսի տարածքը փոխվել է։ Եթե մենք տարածքը փոխում ենք ծայրահեղ դեպքերում, որտեղ եթե լսենք քաղաքացիներին, շատ ված մենք միջավայր կունենանք, իրենք հետո խնդրել են իրենց բակի շներին հետ բերել, որովհետև շունը գրանցված չի ինչ որ միտեղ, պարտադրված չի ապրելու ինչ որ մի շենքի բակում, ինքը ապրում է այնտեղ թափառող շունը, որտեղ որ սնունդ կա։ Իսկ պարոն Աղապետյան, ներողություն, մեկ հարցել տամ, այս շների մասին որ խոսեցիք, իրենք ստերջացված են թե ոչ։ Այո, բոլորը ստերջացված էին։ Հարցակման պահին էլ։ Այո, ստերջացված էին բոլոր շները, կան համապատասխան անկետաները բոլորի, ուղղակի դրանից հետո իրենք ոհմակ կազմավորելու միտումներ էին ցուցաբերում։ Հասկանում եք, ինչու ենք այս հարցը տալիս։ Մեկ վարկյան, պարոն Աղապետյան, ես կուզենամ, որպեսզի մենք ընդհանուր քննարկենք։ Մենք մի քանի տարի առաջ, երբ որ հենց նույն տաղավարում քննարկում էինք հոակի գործունեությունը, այստեղ շատ հաճախ միտք էր հնչում, որ ստերջացված կենթանին արդեն չի կարող լինել ագրեսիվ։ Ոչ, հնարավոր չի, այդպես չի կարող լինել։ Ուրեմն շունը ստերջացնելուց հետո նորից մնում է շուն, որոշ չափով իր ագրեսիան նվազում է։ Ասում է, որ ստերջացված շան ագրեսիայի պատճառների առնվազն 50%-ը վերանում է ձագերին պաշտպանել, էքի համար կռիվանել, զույգավորվել, դա առնվազն 50%-ն է։ Ես ներողություն ենթադրում, բայց ասենք սոցիալական ցանցերում պարբերաբար, հա, այդ ես այս բանավեճերին նաև երբեմն մասնակցում եմ, բայց ասենք հենց դինգո թիմի անդամներից ոմանք, այսպես շատ լուրջ պնդում են, որ ստերջացած շունիկը չի կարող լինել ագրեսիվ, դա անընդհատ պնդում է, դա անընդհատ շրջանառվում է, ու ես անընդհատ ստերջացված շունը կարող է լինել ագրեսիվ, տեսեք ես ձեզ ասեմ, մենք խնդիր ունենք շանը մնացած բոլոր պոտենցիալ վտանգներից առանձնացնելու, հա, մեր հասարակության մեջ, որտեղ մենք ապրում ենք, մեր միջավայրում տարբեր պոտենցիալ վտանգներ կան, նույն օրինակ փողոց անցնելը, հոսանքը եւ մի շարք այլ պոտենցիալ վտանգներ, մենք մեր երեխաներին սովորեցնում ենք բոլոր պոտենցիալ վտանգների հետ, օրինակ փողոցը ճիշտ տեղից անցնել, կանաչ լույսի տակով անցնել, մատը հոսանքի մեջ չմցնել, բայց շներին առանձնացնում ենք, ասում ենք թող շներ չլինեն, մենք չենք ասում թող հոսանք չլինի, մեքենա չլինի, այսինքն մենք խնդիր ունենք մեր երեխաներին նաև սովորեցնելու
թե ինչպես վարվել շների հետ, չվազել շան կողքով, չքաշել փոչից, ոդկով չհարվածել, հա, հասկանում եք, մենք չպետք է դա առանձնացնենք, հասկանում եք, որ շուն է, շան հետ կարող է լինել թեկուս 10% պոտենցիալ վտանգ, եւ մենք մեր երեխաներին ճիշտ սովորեցնելով նրան 90%-ով, հա, պաշտպանում ենք, ինչպես որ ճիշտ փողոցանցնելուց էլ 90%-ով պաշտպանում ենք։ Դեպք կարող է լինել, որ ճիշտ տեղով անցնի էլ ինքնի մեքենայի տակ, չէ, այդպես էլ է լինում։ Բայց ամեն դեպքում դա փոքր տոկոս է կարող։ Շատ դեպքերում էլ, որ երեխան խելոք չի մնում, դրսում ես եմ ինքս ականատես եղել, մայրը ասել է, հիմա շունը գա, քեզ կկծի։ Ասենք շունը պարկած ա եղել ինչ-որ անկյունում, հա, ասենք այս երեխաների մոտ ստեղծումա վախ։ Հոգեբանության խնդիր կա, բայց տեսեք, ինձ նման քննարկումների ժամանակ միշտ հետաքրքրում է ինչպես է այդպես ստացվում, որ մենք շատ բևեռացված ենք խոսում, հա, եւ այսօրվա քննարկումն էլ, այսինքն մենք խոսում ենք, որ մեղավոր են այս դեպքում մարդիկ, ծնողները, ովքեր որ սխալ են դաստիարակում երեխաներին, եւ չեմ ասում, որ նման իրականություն չկա, սա էլ կա, կամ հակառակը ասում ենք, երեխան անցնում է, շունը հարձակվում է, եւ այս մի կողմն էլ ասում է, չէ, միայն շներն են մեղավոր, գուցե խնդրի լուծումը եւ խնդրի լուծում չգտնելը նրա մեջ է, որովհետեւ մենք շատ բևեռացված ենք, այսինքն կամ շները անմեղ են, կամ շները մեղավոր են, բայց դե չեն կարող մեղավոր լինել, բանական մարդ միշտ մարդ է մեղավոր, շունը փոխոցում է մարդու պատճառով, չէ, եթե թույլ տաք, իրականում համամարտկային ճշմարտություն կա, որ կենդանիների պաշտպանությունը դա մարդկության բարոյականության խնդիրն է, այսինքն այս հարցը ոչ միայն ունի իրավական կողմ, այլ ունի նաև շատ կարևոր բարոյական կողմ, որովհետև ունենք մի փոխհարաբերություն, որի մի կողմում մարդն է որպես բանական եւ գիտակից էակ, եւ մյուս կողմում կենդանին է, եւ այս պարագայում մարդու պատասխանատվությունը կենդանու կողմից դրսեւորված վարքագծի նկատմամբ կրկնակի է, որովհետև այստեղ կենթանին է, ով չունի խոսելու հնարավորություն եւ ուստի եւ սեփական իրավունքները պաշտպանելու հնարավորություն։ Տեսեք, մեզ մոտ անանթատ այդ դիսկուրսները գնում են կենթանիների պաշտպանություն, մեր մոտ, քանի որ բևեռացված է հասարակությունը բոլոր հարցերում ընդ որում։ Կենթանասիրությունը վերածվում է մարդատիացության կամ հակառակը, մարդասիրությունը վերածվում է կենթանատիացության, այսինքն եթե մարդը կա, ուրեմն կենթանի սխալը իրեն պետք է վերածվել, վերածնել, կամ հակառակը, շումիկները լավն են կամ փիսոնները լավն են, ուրեմն մարդիկ չէ, բոլորը վատն են, բոլոր են մարդիկ, որոնք իրականում չէ, հիմա ասենք այս երեխան բնականաբար ես վստահ եմ, որ ինքը մինչև կյանքի վերջ քշներից վախենալու, եթե որոշակի հոգեբանական այսպես բուժման կուրս չանցնի, որտեղ այս դեպքում բուժում է պետք, ես չգիտեմ, ասենք ես դեպքեր գիտեմ, երբ այդ վախը բուժել են, էլի շունն է վիրելով օրինակ երեխային, որ ինքը շան միջոցով, այդ պահելու միջոցով, այդ վախը մեջից անցկացրել է, բայց ամեն մեկը չի որ ունի այդ հնարավորությունը կենթանի պահելու ու այդ պատասխանատվությունը հա իր վրա վերցնելու։ Ոստիկանությունը հրաժարվել է իրականում այսօր մասնակցել մեր հաղորդմանը, նկարահանմանը, պատճառաբանելով, որ ինքն այս խնդրի հետ կապ չունի։ Բայց չեք կարծում արդյոք մեխանիզմը այս դեպքում ինչպես պետք է գործի, եթե արդեն առաջին օղակը հրաժարվում է պատասխանատվությունից։ Ինչպես ցանկացած օրենքի դեպքում, այսինքն օրենքը կամ կիրառվում է, կամ չի կիրառվում, այսինքն սահմանադրությունից սկսած մինչև ամենավերջին ենթաօրենսդրական ակտ, եթե ասենք պետությունը իր զորույի է կիրառել այդ օրենքները, օրենքները լավն են, եթե նույնիսկ շատ լավն է օրենքը, բայց չի կիրառվում, այնքան անիմաստ թղթի կտորի է վերածվում, ոնց որ ասենք մենք բազմաթիվ այդպիսի օրենք ունենք։ Ինչ է կարծում այս դեպքում, օրենքի հետ կապված մեր հասարակությունը սովոր չի, հա, ոնց որ այդ օրենքը որ պահպանվի, զանգում են մեզի, ասում են շանը խփում են, ասում են զանգեք ոստիկանություն, հա, ասենք ես այնտեղ չեմ, ասում են ես չեմ կարող հարևանից վրա ոստիկանություն զանգեմ, կամ ես տենց տղա չեմ ոստիկանություն զանգեմ, այդ պիսիներ դեպքերը նաև ընտանեկան դրամատուրգիաների հետ չի կարա գործի, որովհետև հասարակությունը չի ուզում որ օրենքը գործի, հասկանալի է, բայց օրենքը գործի դրողը օրենքի հետ կապված, տեսեք այս օրենքի ավելի մեղմ տարբերակը մենք նախկինում ենք ունեցել, այսինքն պատժաչափերը այսքան չէին, արդյոք եղել է վարչական պատասխանատվության վարչական պատասխանատվության պատժաչափերով, եւ պատժաչափերն էլ է հիմա բարձրացվել, այստեղ գիտեք պատժաչափերի խնդիրը չի, քանի դեպք են ունեցել արձանագրված խնդիրն է, որ վարչական պատասխանատվությունը մեկ այլ բան է եւ քրական պատասխանատվությունը դա մեկ այլ բան է, այդ իրականում այլ բաներ են, բայց ասած է այն է, քանի դեպք են ունեցել իրականությունը դրանից հետո փոխվել, 23 դեպք է եղել քրական հետապնդման մարմինները, հա, պաշտոնատար անձինք եւս մեր հասարակության անդամներն են, այսինքն ինչպեսին հասարակության վերաբերմունքն է, հետեւաբար տրամաբանորեն այդպեսին էլ քրական հետապնդման մարմինների վերաբերմունքն է, բայց տարական կրիմինոլոգիական գիտելիքներ ունեցող պատկան մարմինը, պաշտոնատար անձը պիտի գիտակցի մի հստակ ճշմարտություն, եւ ես ուզում եմ դա բարձրաձայնել եւս մեկ անգամ։ Կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունք
դրսևորած անձի նկատմամբ քրեական պատասխանատվությունը ունի հսկայական քրեայիրավական կանխարգելիչ նշանակություն, որովհետև վաղուց եւ հետ գիտականորեն ապացուցված է, որ անձը, ով դիտավորյալ խեղում է կենթանուն, ով նպատակաուղված տանջում է եւ այդ պրոցեսից հաճույք է ստանում, նա ունի հսկայական հանրային վտանգավորություն եւ նրա նկատմամբ քրեական պատիժն ու պատասխանատվությունը հետագայում կանխում է նրա կողմից, այդ նույն անձի կողմից հնարավոր հանրորեն առավել վտանգավոր արարքի կատարումը։ Իսկ հանրորեն առավել վտանգավոր արարքի կատարումը դա արդեն իսկ մարդու կյանքի եւ առողջության դեմ ուղված հանցագործությունն է։ Տիկին Ենգոյան, տեսեք, կոնկրետ եկեք խոսենք, հա, 2019-ին քրեականացումից հետո ես նույնիսկ կարող եմ մեջ բերել Նայրա Զոհրաբյանի խոսքը, մեր երկրում կենթանիները այլևս պաշտպանված լինելու անմարդկային մարդկանցից։ Ընդունեցինք, քննարկեցինք, բայց հետո կոնկրետ դեպքերով կարող ենք խոսալ։ 2019 թվականի դեպքը Դիլիջանի ազգային պարկում տեղի ունեցած, երբ հենց տնորենը սպանել է շանը։ 2020 թվականի մարտին, երբ որ Երևանյան փողոցներից մեկում մի քանի երիտասարդ քաշային տալիս մեքենայից կապած շանը։ Ես նշում եմ այն դեպքերը, որոնք բավականին աղմկահարույց էին, քննարկվեցին, այդ դեպքերով դիմեցին ոստիկանություն, ոչ մի ընթացք չստացան գործերը։ Չէ, ընթացք ստացել են։ Օրինակ նույն Դիլիջանի դեպքում հիմա չպատժվեցին, հաստատիկ պատասխանատվություն կրել են։ Դատա իրավական համակարգում կարծիքով։ Գիտեք, այդպիսի իրավիճակ եղել է, ես քիչ առաջ արձագանքեցի Հրանտի խոսքին ընտանեկան բռնությունների հարցում։ Եվ հասարակություններ աչք փակում, եւ ոստիկանության աշխատակիցներ գալիս, ասում էր՝ դե լավ, հարթեցիք վեճը, անցավ գնաց, չնայած այնտեղ հստակ բռնության դեպքեր, բայց անցավ ժամանակ, ասացիք ընթացքի մեջ է գործեր, ընթացքի մեջ են։ Դիլիջանին, այո, ընթացքի մեջ է։ 2019 թվականից անցել է 2 տարի։ Մեր երկրում մի քիչ դանդաղ է առաջ գնում, բայց առաջ գնում է, այսինքն ամեն դեպքում մենք հաստատ մի օր կունենանք դեպք, որ կդատվի որևէ մեկը եւ դա նախադեպ կլինի։ Եվ շատ հուսով եմ, որ դա հրազդանի դեպք է։ Ամենաշատը մենք ենք զանգեր ստանում այդ առումով, որ շատ են հիշատակում Նայրա Զորաբյանի անունը։ Քաղաքացիների ճնշող մեծամասնությունը լավ չի պատկերացնում, թե ինչի մասին է օրենքը։ Ես իմ ուժերը ներածի չափով, ժամանակս ներածի չափով բացատրում եմ, որ այդ օրենքը շատ կարևոր, շատ լավ, շատ ճիշտ օրենք էր։ Բայց քաղաքացին զանգում է, ասում է, շունը հաճում այն պատուհանի տակ, հեսա գնում եմ տամ գլուխը ջարդեմ, եկեք տարեք դուք ու Նայրա Զորաբյանը պահեք։ Քաղաքացիները չգիտեն ինչի մասին է օրենքը։ Հասկացեք, իսկ օրենքի արկայությունը դա չի նշանակում, որ ոչ այս տարի, ոչ եկող, ոչ 10 տարի հետո չեն լինելու նման դեպքեր։ Բոլորը գիտեն, չէ՞, ասենք սպանության համար ինչ պատիժան ախ, բայց այդ դեպքերը կան, ու քանի կա մարդ արարածը, քանի կա շունը, փողոցի շունը, ես իհարկե, այսինքն մարդ չի պիտի ասի, դե գիտեք ինչ, ես ինքնա պաշտպանվում եմ։ Ես կենթանինա, որ իր վարկածը չի կարող պատմել, մյուս կողմում մարդն է, որ կարող է պատմել ցանկացած վարկած։ Եվ այստեղ համակողմանի եւ օբյեկտիվ քննությունը քրեական հետապնդում իրականացնող մարմնի կրկնակի պիտի լինի, որովհետեւ ինքը պիտի պարզի, արդյոք դա ինքնապաշտպանության շրջանակներում էր, թե հաշվեհարդար էր կենթանու հետ։ Եթե նորից եմ կրկնում, դա հաշվեհարդար էր, հավատացեք, դա արդեն լուրջ կարմիր լույս է վառվում տվյալ անձի գլխավերևում, որ ինքը ունի հոգեբանական խնդիրներ։ Հաջորդը նա անցնելու է հաջորդ թույլողակին։ Իսկ ովքեր են հաջորդ թույլողակները կենթանիներից հետո? Երեխաները, եւ հասարակությունը սա պիտի գիտակցի։ Դե այստեղ էլ գալիս ենք մեկ այլ խնդրի, որովհետև ապացուցողական իրականը վերջնական նպատակ ունի պաշտպանելու մարդուն, մարդու կյանքը եւ առողջությունը, որովհետև նման մարդիկ վտանգ են ներկայացնում հասարակության համար։ Բայց եթե խոսենք մարդու կյանքի եւ առողջության պաշտպան ենք ներեցի բայց եթե խոսենք, եկեք մյուս կողմից էլ նայենք։ Դուք ասացիք, չէ, հիմա տեսեք, դուք ասացիք, որ կենթանի նկատմամբ վերաբերմունքը ես համաձայն եմ, համար մարդը հոգեբանական խնդիրներ ունի։ Բայց օրինակի համար, երբ ասենք մի քանի ամիս շարունակ, ասենք շները չեն թողում մարդը քնի։ Հա գիշեր ամբողջ գիշեր հաճում են։ Գիտեք, այդ ամենաառաջ մարդը հոգեբանական խնդիրներ ձեռք կբերի արդեն։ Միանշանակ։ Ինչ համաձայնություն է, որ դրա համար կան պատկան մարմիններ։ Մենք ունենք վնասազերծման կենտրոն ՀՕԱԿ, մենք ունենք ոստիկանություն։ Կենթանու խանգարող եւ անհանգստություն պատճառող կենթանու հարցը կարելի է լուծել հազար ու մի տարբերակներով։ Ի վերջո հնարավոր է ուղղակի կենթանու տարածքը, օրինակ ասենք երեխան կարող է գիշերը լացել, չէ՞, կամ ասենք մարկազանգում այն դիասմա ցիտը չի թողում քնենք առավոտները, հա։ Դավան մի վարկյան։ Ուրեմն սա է, որ հաճելու այդ կապված, կենթանիների այդ կապված, ամենաշատը բնական է մեզ են զանգում, ճիշտ է։ Մեզ զանգում են, ասում շունը հաճում է, եկեք տարեք։ Ինչ լուծում եք տալիս նման դեպքերում։ Ուրեմն սա շունը, որ հաճում է, դա բնական է։ Շունը չի կարող մալավել, շունը հաճում է։
Շունը այդ ձևը արտահայտում իր ցանկացած ցանկություն։ Ինքը չի կարա ուրիշ ձև արտահայտել։ Ես ասեմ, որովհետև դրանից հետո պատահի չէ, որ դա ընտանի լինի։ Եթե մեզ նամակով, մեզ վարչապետին, կառավարության, ազգային ժողովին դիմում է ակադեմիկոս մարդ, ու խնդրում է բոլոր շներին ստերջացնելուց բացի նաև ձայնալարերը վիրահատել։ Արդեն դուք պատկերացեք հասարակ քաղաքացին մեզնից ինչ կուզի։ Արևմտյան շատ երկրներում անում են, անգամ տնային կենդանիներ։ Ուրեմն սա այդ իրադարձությունները տարվա մեջ մի քանի վիրահատություն են անում, այլ դատարանի որոշմամբ։ Պետք է միանշանակ։ Ձեր ասած արևմտյան երկրներում են ասում դատարանի որոշմամբ տարվա մեջ մի քանի վիրահատություն են անում։ Եթե մենք իրենց պատուհանի տակ հաճածող սև ու սպիտակ շանը տանենք, հաջորդ օրը սև ու սպիտակ շան փոխարեն գալու է կարմիր շուն։ Տեսեք, այստեղ մի քիչ ձևախեղում գնաց, որովհետև երբ մի շուն հաճում է, այստեղ տեսեք, մենք գնացինք մի շան վրա։ Ես խոսում եմ բազմաթիվ գրիվա գնում սնունդի համար, այդ սև ու սպիտակ շունը դնել որտեղ սնունդ կա։ Հարցը հետևյալն է։ Ես հասկանում եմ, որ կան քաղաքացիներ, որոնք ցանկացած հարց աբսուրդի են հասցնում, սա հասկանալի է, եւ կարող են քաղաքացիներից բողոքել, կարող են ճնճղուկներից բողոքել, կարող են կապուներից բողոքել, սա հասկանալի է, կան քաղաքացիներ, այո, որոնք լացող երեխաների են հարևանները բողոքում, սա այլ իրականություն է։ Պարոն Սարդարյանը խոսում է այն քաղաքացիների մասին, ովքեր որ ադեկվատ են, պարզապես ամիսներ շարունակ օրինակ չեն կարողանում քնել, եւ սա էլ ունի իր օբյեկտիվ պատճառները, շների պատճառը։ Ես շատ շնորհակալ եմ այս հաղորդման ինձ մասնակից դարձնելու համար։ Վերջապես հուսով եմ շատերը կտեսնեն ու կիմանան ինչումն է կայանում մեր հիմնարկի դերը։ Այս հիմնարկը Թափառող կենտանների վնասազերծման կենտրոն ՀՕԱԿ-ը ստեղծվել է Թափառող շների գլխաքանակի կանոնակարգման նպատակով ստերջացում իրականացնելու համար։ Մեր հիմնարկը կներեք, նրա համար չի ստեղծված, որ չհաճեր շները։ Մենք ընդամենը կոպիտ ասեմ, շատ կոպիտ, հա։ Եթե շան ականջին արդեն կա կլիպսը, իսկ այդ կլիպսը նշանակում է համապատասխան անկետա, որտեղ գրված է ամեն ինչը, հա։ Մեր հիմնարկի աշխատանքը կոպիտ ասած կարելի է համարել ավարտը, չնայած նույնիսկ եթե կլիպսով կենտանի է, կա ահազանգ, մենք բոլոր ահազանգերի հետևից գնում ենք, բացարձակապես բոլոր, կապ չունի ով է զանգողը, տեղում նոր ուսումնասիրում ենք, ու կներեք, այդ շները կարող են հետագայում կազմել ոհմակներ։ Ես պարզապես արձանագրեմ, որ ձեզ են զանգահարում, որովհետև չկա այլ հիմնարկ, որտեղ հնարավոր է զանգահարել։ Բայց այդ հարցը չպետք է ինձ տրվի, որ չկա, ես ասեցի մեր հիմնարկի գործը, ես որպես քաղաքացի կարամ ձեզ մնացածը պատասխանեմ։ Ես պետական ինտերնետի մասն եմ խոսում, քանի որ խոսեցինք ՀՕԱԿ-ի աշխատանքից։ Մի քանի դին մեր էկրանին մենք կարող ենք տեսնել Թափառող շների վնասազերծման, Թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնի վերջին 2 տարումարված թվերը, պարզապես դեպքերի ավելանալուն զուգահեռ ավելանում են նաև այն քաղաքացիների թվերը, ովքեր բողոքում են, որ պետք է ավելի արագ լինի այս գործընթացը։ Թե դեպքերը, թե ահազանգերը նվազել են։ Ուղղակի հիմա, քանի որ բազում անգամ տարբեր լրատվամիջոցների միջոցով մենք քաղաքացիներին ասացինք, տեղյակ պահեցինք, որ միայն ագրեսիվ շներին մենք կարող ենք հեռացնել տարածքից, նոր մտածել ինչ անել, հիմա բոլոր զանգողները ասում են շունը ագրեսիվ է։ Հիմա որ ասացին, նույնիսկ կլիպսով շները եթե ոհմակ են կազմում, մենք պարտավոր ենք ցրենք, ես եթե կուզեք մի քանի ամիս հետո կներկայացնեմ, որ ինչքանով ավելացան զանգերը, որ ոհմակ է մեզ մոտ գործում։ Զանգում ասում է շունը ագրեսիվ է, շունը ինձ կծեց, իմ ծանոթը զանգում ասում է շունը կծել է, ասում է բժշկի դիմել ես, ասում է չէ կրունկ սա կծել, ասում է ոչինչ դիմի, ասում է չէ կոշիկից կրունկ դեր բռնել, ու բազում են նման դեպքերը։ Այն ամենայնիվ սա ագրեսիայի դեպք չի կարող համարվել, ես արդյոք նման դեպք։ Հա, այսպես է արդյոք նման դեպք։ Ես ոչ իմանամ, ագրեսիա է, ագրեսիա չի, կամ ինչ հիմնավորումով ես իմ ուժերը, հիմնարկի ուժերը անսահմանափակ չեն, ինչի հիման վրա ես մի ամբողջ բրիգադ, մի մեքենայով ենթադրենք Շենգավիթից ուղարկեմ Ավան։ Եթե քաղաքացու շունը կծում է, մենք ուրեմն ունենք պայմանավորվածություն, կա քաղաքապետարանի առողջապահության վարչության ղեկավարի հրահանգը, պոլիկլինիկաներից, բուժհաստատություններից միանգամից մեզ գալիս է թուղթը կծման դեպքում։
Այս դեպքում մեր մոտեցումը, մեր արձագանքը, բժիշկների մոտեցումը, մասնագետներին է լրիվ ուրիշ ձև է լինում։ Բայց այսպես կծել է, բայց չեմ գնացել, երեխայիս կծեց, բայց չտարա բժշկի, ասում եմ, դուք չեք անհանգստանում, բայց ձեր երեխայի շունը կծել է։ Ուղղակի ասեմ ամեն ինչից հետևություն անում, որ ինչ անեն, որ մենք գնանք այդ շների տանենք։ Ասում եմ, մենք եթե մանկապարտեզի տարածքում է շունը բնակություն հաստատել կամ դպրոցի, հեռացնում ենք, տարածքը փոխում ենք։ Եթե նույնիսկ դրանից հետո սկսում են, որ այստեղով են գնում դպրոց։ Կծման դեպքեր ավելի շատ են տերով շների կողմից։ Իհարկե։ Քան թափառող։ Տերով շունը, որովհետև իր տերը մնացած բոլորը իր համար անցնում են։ Ես հասկանում եմ, որ այո, գուցե երբ ծնողը սկսում է անհանգստանալ իր երեխայի համար, ահա զանգում է եւ ամեն ինչ կարող է ասել, որովհետև նույնիսկ երբ որ երեխայիդ մի փոքր վախեցնում է շունը, ուզում ես որքան հնարավոր է արագ այդ կենթանուն մի կողմ պահել երեխայից։ Այս դեպքում, հա, նույնիսկ եթե երեխային չեն կծել, բայց երեխայի վրա հաճացել է, երեխան վախեցել է, ձեզ համար ընդունելի է, որ պետք է քաղաքացին այդ հարցը լուծի, պետք է ճիշտ դաստիարակի իր երեխային Եվ ոչ թե ահազանգի օրինակ պատկան մարմիններին։ Տեսեք, ընդհանրապես խնդիրը երկկողմանի է եւ բազմակողմանի է, կարող ենք ասել։ Այո, մենք պետք է ճիշտ դաստիարակենք մեր երեխային, բայց ես մի օրինակ բերեմ։ Իմ երեխան գյուղում տատիկի պապիկի տանը շփվում է հայկական գամփեր շների հետ։ Այդ շների հետ մեծանումը կարելի է ասել արցակուրտն է, իրենից մեծ են այդ շները։ Ինքը այդ շներից չի վախենում ընդհանրապես։ Այս տեսանյութի մեջ իմ երեխան չէ, բայց իմ երեխան շենքում է ապրում եւ բոլորը այնքան են խոսել այս տեսանյութի այս դեպքի մասին, ես ինքս չեմ խոսել, որովհետեւ ինքը շների չվախենա, որովհետեւ ինքը շատ է սիրում շներին։ Փողոցում ցանկացած շուն տեսնելուց մոտենում է եւ ես չեմ վախենում, որ ինքը մոտենում է, որովհետեւ տեսնում եմ, որ շունը ագրեսիվ չի, վտանգավոր չի։ Բայց ինքը այնքան է լսել դրա մասին, որ առավոտյան, երբ որ մենք առավոտյան շուտ գնում ենք դպրոց, ինքը արդեն այդ հաճոցներից վախենում է, ասում է, այս շները։ Իսկ խնդիրը հասարակության մեջ է, վախեցնում է քաղաքացիներին։ Հիմա ես գիտեմ, տեսեք, հիմա երեխայից ո՞նց թաքցնես այն իրադարձությունը, որ իր տարիքի երեխայի վրա հարցակվել են։ Ես չեմ ասում, հասարակությունն է մեղավոր, թե պատկան մարմիններն են մեղավոր։ Այստեղ մեղավորությունը երկու տեկ է, եւ երբ որ մենք խոսում ենք դաստիարակության մասին, այո, ցանկացած խնդրի հետ կապված մենք պետք է մեր երեխաներին ճիշտ դաստիարակենք, անգամ ճիշտ քաղաքացի լինելու համար էլ է դաստիարակությունը շատ կարևոր, տնից մանկապարտեզից դպրոցից, բայց նաև մենք չպիտի ամեն ինչ թողնենք հասարակության վրա եւ չպիտի ամեն ինչ թողնենք քաղաքացու վրա։ Պետք է այստեղ նաև ոչ թե օրենք միայն գրվի, օրենքը ընդունվի ազգային ժողովով, այլ այդ օրենքը իրացվի։ Այդ օրենքի իրացումից բացի համակարգային այլ լուծումներ էլ են պետք։ Տեսեք, հիմա մենք խնդիր ունենք, ինչու են ավելանում թափառող շները։ Արևմտյան մի շարք երկրներում կան հստակ գրված կանոններով իրավունք ունի շուն որդի գրելու, շուն պահելու, շունը ինչպես պետք է պահել, ինչ կարգով։ Բացի դա խրախուսվում է նաև որդի գրումը, այսինքն քաղաքացիները նույնիսկ դրամական որոշակի աջակցություն են ստանում, եթե բացարանից կենթանի են որդի գրում։ Այդպես խնդիր, բայց տեսեք, հիմա մենք ունենք Հայաստանում այդպիսի գործող համակարգ, որը կհետևի արդյոք Տերը մեկ ամիս հետո դուրս չշպրտեց իր շանը, որը դարձավ վտանգավոր նաև մեր բոլորի, իմ համար, իմ երեխայի համար։ Այսինքն Քնդիրը պետությանը պայմանագիր է կնքում, երբ շուն ես գնում, դու պետության հետ պայմանագիր ես կնքում, որով պարտավորվում ես։ Մեր մոտից շունը որ որդի գրում են, մենք ունենք պայմանագրի ձև։ Չէ, չէ, այնտեղ ձև բերելու դեպքում, այսինքն ոչ մի, այո, այսինքն ոչ մի ձախ բերում ես, պիտի պայմանագիր ես, դրա համար մենք մշակում ենք Երևանի քաղաքապետարանը, քաղաքի ավականիները, համապատասխան վարչությունները, փոխքաղաքապետի մոտ այսօր էլ ունենք քննարկում։ Չէ, մենք քննարկում ենք, ներկայացնենք օրենքի նախագիծ, որով կչիպավորենք, կչիպավորենք կենտանիներին, որոնք պահում են տանը, որոնք, որովհետև մարդը եթե շուն է պահում իր տանը, այս շունը ենթադրենք 6 ձակ ունեցավ, լավ, մեկին էլ պահեց, մեկին էլ նվեր տվեց, այն 4 հատը փողոցում են հայտնվում։ Դա ինչ է փոխվում։ Չիպավորումը, չիպավորումը այս հարցի լուծման առաջի քայլը կլինի։ Ասեմ ավելին, եվրոպական երկրներում ստերջացված, նույնիսկ մասնավոր կլինիկաներում ստերջացված կենթանիների բժշկական ծառայությունները շատ ավելի մաչելի են, քանց եթե կենթանին ստերջացած։ Դրա համար պետք է ստեղծվի, պետք է պետությունը ստեղծի, հա, ինչ կառույց, որը կլինի, ասենք, պետականորեն կացարան, որ ասենք մարդիկ դուրս են, չէ՞, շպրտում շանը, ասենք տեղ չունեն, ասենք տալու, որովհետև կացարաններն են մեր լիքտեն, դիմեն ու վերցնեն կենթանուն ու փորձեն զբաղվել որթեգրման,
մենք ու ամեն կենթանասեր, եթե կենթանի տունը պահելու համար գումարը, հա, տարեկան գումարը վճարվի, այդ պետական կացարանը 2000 շուն, 3000 շուն ինքը կարա այդեղ պահել։ Ուրեմն ասեմ ձեզ, ինչ կապված այդ կացարանի հետ եւ որթե գրման հետ, դա մեր ծրագրի վերջի քայլն է, երբ որ քաղաքում կմնան այն քանակությամբ թափառող շներ, որոնց հնարավոր կլինի պահել կացարանում, շուն կա, որ մարդամոտ է, անսնող դառնողին ինքը գնում է, թռնում է, հա, ուզում է խաղա, եթե 6 ամս է կանա, ինքը ատամները փոխում է, կարող է ատամներով խաղալ, հա, այդ շները մեծ ռիսկի տակ են։ Ունենք դեպք, որ Ստեփան Ավանոմ շանը կրակել են, որը շունը հիմա իմ տունը ասնում է ռեհաբիլիտացիոն, ռեհաբիլիտացիա, այդ շունը մարդամոտ, ում տեսնում թռնում է, ինքն է մեծ չափի շուն է։ Պարոն Դավեն, դուք նշեցիք Ստեփան Ավանը, այստեղ շատ կարևոր հարց է, որովհետև պարոն Աղաբեկյանը խոսում է միայն մայրաքաղաքի մասին, քանի որ քաղաքապետարանից կառույց է, բայց մենք մեծ խնդիր ունենք հենց մարզերում, որովհետև այո, մարզերում այս խնդիրը թողած է մարզպետարանների, համայնքապետարանների ուսերին, միև այնտեղ կամ պարզապես պատասխան կառույցները չկան կամ բյուջե հատկացված չի այս ամենին։ Կարելի է պատասխանեմ այդ հարցին, որովհետև ես շատ եմ շփվում իրենց հետ։ Անցյալ տարի ուրեմն սա Աբովյան քաղաքը, Էջմիածին քաղաքը, ինչպես նաև Ջրվեժ գյուղը հայտարարեցին մրցույթներ իրենց մոտ արկա թափառող կենդանիներին ստերջաստելու հետ կապված։ Ուղղակի իրենց բյուջեից կախված որոշակի քանակ ուզեցին։ Դուք նշեցիք ընդհանրապես մի քանի բնակավայր, որը որ ընդհանուր Հայաստանի տարածքով հասկանում ենք շատ։ Իրանք այս տարի են պատրաստում, բայց մենք հաշվի առնելով այդ հանգամանքը, որ ինչքան էլ մենք աշխատենք, ոնց որ ես ասացի, լինում է միգրացիա, մենք հիմա փորձում ենք դիմել կառավարությանը, մենք ասում նկատունեմ քաղաքապետարանը, որպեսզի ես չգիտեմ ինչ որ մի բան մտածեն, օրինակի համար 20 կիլոմետր շարավղով Երևանից, հա, որտեղ մեծ մասը ստեղա կենտրոնացած, մի գուցե պատվիրակեն մեզ, մենք աշխատենք, կամ ինչ որ մի բան պետք է արվի, որովհետև Ջրվեժ գյուղում գտնվող շունը փողոցը եթե անցավ Երևանի տարածքում, նույնը Արգավանդը եւ նմանատիպ շատ համայնքներ, դա պետք է դաժան վերաբերմունքները լինում են Երևանից դուրս, հա, մարզերում։ Այ ձեր կարծիքով դրա լուծումը ո՞րն է, ստեղծել համապատասխան կառույցով կզբաղվի Երևանի ողջ Հայաստանի հանրապետությունով ստերճացումը պարտադիր, եւ ասացի շներ կան, որ դա ագրեսիվ շներն է, դա կաշներ, որ մարդամոտ շները, այդ շները պետքա տարածք չվերադառնան։ Եթե 6 ամս է կան մեջ շունը գալիս է երեխու հետ ուզում է խաղա, երեխին չգիտի դա ագրեսիա թե խաղա։ Բայց կարելի է ես մի բան ասեմ, էլի շատ կարևոր է հասկանալ նաև ստերջացման ծրագիրը, այդպես ինքնանպատակ չի, ստերջացման ծրագիրը ունի շատ կոնկրետ արդյունավետության չափանիշներ, այսինքն եթե ստերջացում չի ապահովվում 80% առնվազն գլխաքանակի մի տարվա, դա անիմաստ է, որտեղ մյուս քանակը հասցնում է այնքան բազմանալ, որ մյուս տարի, օրինակ նույն վրաս Թիֆլիսի օրինակը, փողոցում կա մոտ 45000 ստերջացված շուն, որտեղ ծրագիրը իրականացվել է սխալ, այսինքն մենք մարզերում նույնիսկ եթե անում ենք ստերջ ացում ենտեղ բոլորի տնային, այսինքն բակային շները զույգվում են, այդ ձագերը արդյունքում հայտնվում են դրսում, ստացվում է անիմաստ ինչ որ ստերջացված քանակ, բայց լուծում օրենքական փոփոխությունների մեջ եք տեսնում, օրինակ ինչ որ ընդհանուր կառավարական ինչ որ գերատեսչության մակարդակով դա պետք է զբաղվի ու շեշտ դրվի նաև տերով կենթանիների վրա, որովհետև ես ձեզ ասեմ, կարող է տերով մարդ, այսինքն շուն ունեցող մարդկանց այդ խնդիրը այդպես չի թույլ, որտեղ շատերը այսպես ասած խղճում են ստերջացնել իրենց շներին, բայց նույն ուզում եմ դիմել նրանց, քանի որ եթե դուք նույնիսկ ձեր 5 ձագի համար շատ լավ տեր եք գտնում, այսինքն մյուս տարի դառնում են 25-25 դառնում է 100 եւ հաստատ նրանցից 80% առնվազն հայտնվում են դրսում, այսինքն մենք շուն ունեցող մարդիկ նույնպես պատասխանատու ենք, որպեսզի դրսում քանակ չավելացնենք։ Դրա համար պետք է ուսուցողական աշխատանքներ կայանա, հա, որտեղ ռայոններում ես լեմ շատ շփվել, որ չեն ուզում շանը ստերջացնել, ասում են դա բնական չի, շունը պետք է ձագ ունենա, ուրանը դեպիլանում, այդ ինչ աշխատել, հա, որ իրանց այդ մենտալիտետը փոխվի։ Շնորհակալություն քննարկման համար, շատ կարևոր հարցի մասին խոսեցիք, որովհետև եթե մայրաքաղաքում հարցը ինչ որ ձևով փորձում են կարգավորել, ապա մարզերում դեռևս ունենք բավականին մեծ բաց, որը պետք է լրացնել եւ հույս ունենանք, որ նույնիսկ այս ոլորտում եթե որևէ փոփոխություն ընդունվի, որոշում ընդունվի, ապա այն չի մնա թղթի վրա, ինչպես որ տեղի ունեցել կենթանիների հանդեպ դաժան վերաբերմունքի քրեականացման հետ, այլ իրականություն կդառնա եւ կյանքի կկոչվի։
Այս դեպքում լավագույն ճանապարհը ոլորտի մասնագետների միմյանց հետ ճիշտ աշխատանքն է, տարբեր կառույցների համագործակցությունը, ինչպես նաև մարդկանց մեր քաղաքացիների մտահոգությունը փարատելու հստակ եւ կոնկրետ քայլեր ձեռնարկելը։ Ես էլ օգտվեմ առիթից եւս մեկ անգամ ոստիկանությանը հիշեցնեմ, որ նման քննարկումներին պետք է գալ, սա օգտակար է բոլորի համար եւ այսօր էլ քննարկման ընթացքում զգացվում էր, որ շատ լավ կլիներ, եթե լիներ ոստիկանության ներկայացուցիչը, ով մեզ կբացատրել, թե որտեղ են այդ բացերը, որ օրենքը չենք կարողանում պատշաճ գործի դնել։ Եվ հիշեք ինձ քնքիր Եկեք հասկանանք։